Ողջույն ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, ողջույն նրանց, ովքեր հենց հիմա պատահաբար միացել են իմ ալիքին ու նայում են իմ տեսանյութը։ Սիրելիներս, մի հապաղեք հենց հիմա բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, հավանեք տեսանյութը և շարունակեք դիտել։ Իզեն ձեզ ներկայացնում եմ, որ այսօր օրը կիրակ է, մի հետաքրքիր բլոգ եմ փորձում այսպես ստանալ, և կիրակի օրը ես հյուր եմ ընդունում, հյուրիս պետք է հյուրասիրեմ սիրելիներս մեր հայկական ավանդական ուտեսներով, տնական, իմ ձեռքով պատրաստած ամեն ինչով պիտի հյուրասիրեմ, զարմացնելու եմ, կարծում եմ ձեզ հետաքրքիր, թե այսօր ես ինչ եմ մատուցելու, դե ուրեմն շարունակեք դիտել և կտեսնեք, թե ինչ եմ հյուրասիրում։ Սիրելիներս, բայց մինչ այդ ասեմ, որ երեք էր շաբաթ էր, ես էի հյուր գնացել, բայց ոչ նույն մարդը տուն, հյուր էի գնացել, իհարկե հարմար չէ, որ ամեն ինչը նկարեի, բայց մի փոքր հատված թույլտվություն խնդրելուց հետո իհարկե նկարել եմ, թե ինչ տուն է, որ ֆրանսիացիները կենտրոնում չեն ապրում, նրանք ծայրամաս են գնում, խաղաղ, հանգիստ, միջավայրում են սիրում ապրել։ Եվ ես հյուր էի շաբաթ օրը, առավոտյան արթնացել եմ, տորթիկ եմ տխել շոկոյի տարբերակով, ժամանակ չունեցա, որ առանձին տեսանյութանեմ, խոստանում եմ մի անգամ իմ տարբերակը կտխեմ, կպատրաստեմ և այդ ընթացքում կնկարահանեմ ու ձեզ կներկայացնեմ, կարծում եմ շատ են ինձ դուր կգա, հատկապես մածունով բիսկվիտային խմորները շատ համեղ են ստացվում, չգիտեմ, համակարծիք եք թե ոչ, իսկ այսօրվա նախաճաշն էլ սա էլ իմ տխած շոկոն է, սիրելի հետևորդներ, իմ տարբերակով, երևի ամեն մեկը իր տարբերակն ունի չէ, ես երեք շերտով եմ սովորաբար տխում, որպեսի մածունով այդպես բիսկվիտը շատ լավ եփվի, տխվի և շատ համեղ կրեմ եմ պատրաստում, մի խոսքով սա էլ իմ նախաճաշն է, փոքրիկ կտորը, հա։ Ասեմ ձեզ, որ շատ համեղ է, իհարկե փոքր կտոր, գիտեք, որ ես այդքան չեմ ուտում, այդ տորթիկիս մի մասն էլ հյուրիս էի տարել, ապշելային համից, կրեմը քաղցր չէի արել, մանիով էի արել ու այդպես շատ լավ է ստացում, այնպես որ սիրելիներս, արտակարգ օր ունեցա շաբաթ օրը, իրոք հանգստացա։ Տեսեք ինչ հաճելի փոքրիկ տուն է, չէ, երկհարկանի տուն է, այստեղ սովորաբար երկհարկանի են եղել, աստիճանները հին են, նեղ աստիճաններից էր ներսի մասում այդպես կլոր պտտվող, սա էլ վերջին տարիներին խոհանոց են ավելացրել, թույլատրվում է սեփական տներում, դու եթե ցանկություն ես ունենում որևէ շինություն ավելացնել, դիմում ես քաղաքապետարան և ամեն ինչ թույլատրում են, դե տեսեք, թե մասուրը ինձ որտեղից էր, ինչ լավ մասուր է, չէ, այսօր էլ մի փոքր փաստոր են բերկահավաք արեցինք, կտանեմ տուն, նրանց հետ սա էլ կչորացնեմ։ Ահա այստեղ է ինք նստել և շատ անբացատրելի հաճելի ժամանակ անցկացրեցի, մաքուր օդում, աղմուկ չկար, լռություն, հիմա էլ արդեն տրամվայով տուն եմ գնում, տեսեք, թե ինչ սիրուն տեսարան է բացվել, այս կողմերում դուք հաստատ չեք եղել։Իսկ այսօրվա կերակրատեսակը դա մեր հին ավանդական ճաշատեսակներից մեկն է, Վանի Վասպուրականի վանախ խաշը, այսպես է կոչում, քալագյոշ, քելեգյոշ, չգիտեմ, ամեն մարզում տարբեր են անվանել, բայց ես չգիտեմ անունը ինչ էլ դնենք, ինձ համար շատ հաճելի կերակրատեսակ ստացվեց, ճաշատեսակ է, տոնածիսական օրերին են պատրաստել, ես սրա հոլովակը առանձին եթեր եմ ուղարկել, նայեք, պատրաստեք, ժողովրդյան, տեսեք մեր տատիկներ ինչքան առողջարար սնունդ են ընդունել, դրա համար էլ ասում ենք մեծեր ինչքան առողջ են եղել, շատ համեղ է։ Սպիտակ գիներ խմեցինք ու այդպես դրսում շատ արևոտ է, տաք է, ես հիմա տանն եմ սահակել եմ, իհարկե շատ բարակ է, դե հյուր եմ ընդունելու մի քիչ նորմալ տեսքով լինեմ, բայց անկեղծ ասած դուրսը երևի թե շոգ է, հատկապես կեսօրին և առաջիկա օրերին էլ պետք է նույն ձևով շոգ լինի, այնպես որ հիմա ես գնում եմ խոհանոց, հագնում եմ գոգնոցս, կարծում եմ ժամանակ կունենամ, կնկարեմ, այնպես որ մի հեռացեք, մնացեք ինձ հետ, տեսեք ինչ եմ այսօր հյուրասիրում իմ հյուրին, բայց սիրելիներս մի բան ասեմ ձեզ, որ երեք շաբաթ օրեր ու ես երբ հյուր էի գնացել,
Նկատեցի, որ մեր քաղաքում էլի նույն ավելի ահավոր երուզեր էր, բանից պարզվում է, որ ռեգբի վերջին խաղերն էր լինում, անգլիացիները կարելի ասել գրոհել էին մեր քաղաքը, անգամ մետրո չէի կարողանում նստեի, այ այսպիսի վիճակ էր, ու նույնիսկ կամավորներ էին հագուստներով բան ուղղություն էին տալիս, ուր գնան, ինչ անեն, քաղաքը լիքն է, արդեն քանի օր է։ Մի խոսքով, այդ երուզեռն էլ արդեն կպակասի վաղվանից, դե վաղ արդեն երկու շաբթի է, էլ այդպես ակտիվ չի լինի մեր քաղաքը, շատ-շատ մարդ կար, բոլորը ռեստորաններում են, բոլորը քաղաքի որակյուն տեսներ, էքսկուրսիա այդպես պատտվում են, նայում են, ախր եղանակն է շատ լավն է, նաև այդ է, չէ՞ տրամադրող, բոլորը սպիտակ մայկաներով այդպես կարծես ձյուներ են գել քաղաքում, ուր նայում են սպիտակ գույներ։ Մի խոսքով այսպես լավ տրամադրություն էր նաև երեք, իհարկե դե չարչարվեցի, մինչև այդ տորտը թխեցի, տան գործեր արեցի, մի փոքր գնումներ պիտի անեինք, էլ ես ժամանակ չունեցա, գնաց Կարեն ինքը արեց բերեց։ Մի խոսքով սիրելիներս, հիմա էլ կիրակի էլի պատրաստվում եմ և հյուրիս զարմացնելու եմ մեր հայկական համեղ ուտեսներով, սովորականով են շաբլոն ձևերով չէ, ճոշային ինչ-որ բան եմ մտահղացում եմ արել, թե ինչ կարելի անել և ձեզ կներկայացնեմ, դե ինչ ասեմ, ես վազեցի խոհանոց, լավ մնացեք, կհանդիպենք, մնացեք ինձ հետ։ Ահա եւ իմ համեստ հայկական ուտեստներով լեցուն սեղանը, չորաթը թու, սմբուկը տապակած պղպեղի հետ և սող, ինչպես որ պատրաստում ենք սխտոր, հայկական պանիրներ, սմբուկի խավիար, հաճարով փլավ, սնկով և հավի մսով, կանաչ լոբի տապակած ձվածեղով, աջիկա, կարտոֆիլը ջեռոցում, լավաշը մեր հայկական։ Ահա, այսքան կերակրա տեսակն եմ պատրաստել այսօր և ձեզ ասեմ, որ անչափ համեղ է ստացվել, շատ գոհ մնաց իմ հույրը այս համեղ ճաշատեսակները վայելելուց հետո։ Դե իհարկե հայկական օղիով վայելեցինք այս ամենը։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներին, հուսով եմ բոլորը լավ եք սիրելիներս, ես մի քիչ շտապում եմ, այսօր արդեն երկու շաբթի է, գնում եմ գործազուրկների կենտրոն, գործեր ունեմ, մինչ այդ այն օրերին, որ այդքան ծանրաբեռնված ենք և ստրեսային վիճակի մեջ էինք, ես դասընթացի մասնակցեցի, կոմպյուտերային հմտություններ, ինչպես եմ կարողանում օգտվել Google-ից և ընդհանրապես ծրագրերից, սևեր կազմել, նամակ ուղարկել, պատասխանել, մի խոսքով կամաց-կամաց սահմանափակում են արդեն գործազուրկների կենտրոնում էլ մարդկային այսպես անհատական շփումը, պետք է շատ բան էլ լինի ինտերնետով, անգամ վերջին ժամանակներից բավականին արդեն երկար ժամանակ է, այդպես հանդիպում, երբ որ գնաս դու գործակալություն ընդեղ հանդիպում վերցնես, դա էլ են բացառում, հեռախոսային է կամ այսպես տեսակապով է։ Ինչև է, ես այդ դասընթացին մասնակցել եմ, հիմա ըստ էության դրա հետ կապված է ու նաև կապված է նրա հետ, որ ես երկար ժամանակ է գրանցված եմ այնտեղ, անընդհատ թարմացում են, երևի մեկ անգամ ևս իմ ներկայությամբ այդպես հասկացա նամակից, որ պետք է թարմացնեն իմ գործերը, քանի որ իրեն դեռից համար որևէ աշխատանք չեն գտել, դրա համար գնում եմ մինչև 12-ն են իրենք աշխատում, հիմա դե ես էլ արդեն արթնացել եմ, նախաճաշել եմ պրոտեինով հագեցած նախաճաշ, ավոկադո և ձվածեղ, որից հետո էլ անցած օրը գնումների արել, այս համեղ սուրճն եմ աղալու և խմելու, շատ լավ է ստացում, եթե ծանոթ չեք կարող եք գնել, համեղ սուրճ է։ Այդ ճաշ չունեմ պատրաստելու, երեկվա հյուրասիրությունից մնացել է, այնպես որ գործը շատ լավ հեշտացել է, լված կար, փռել եմ ու հիմա արդեն հագցվեցի տանից դուրս էի գալիս, ձեռքի կրեմը պիտի քսեի ու հիշում եմ, որ ձեզ պետք է մի բան ասեմ, ամեն անգամ տարբեր բաներ եմ ասում, դեպքի մասաժներ կամ վարժություններ ենք մարմնյանում, բայց մոռանում ենք ամենակարևորը մեր ձեռքերի մասին, որ ձեռքերի վարժություն իհարկե դե ասել եմ, նա մտքի հետ կապված էր ձեռքերի, բայց հենց կոնկրետ ձեռքերին վերաբերյալ վարժություններ մոռացել եմ ասեմ ու նաև ձեռքերի դիմակ։ Հիմա քանի որ պետք է կրեմ արդեն քսեի, շատ արագ է տևում ձեռքի վարժությունը, ձեզ ասեմ, ոնց որ տարիքի հետ կամ երեկ երիտասարդների մոտ է ոտքերն են ցավում, նույն ձևի ձեռքերն են ցավում, շատերը տեսնում են, որ
մատերը լավ չեն աշխատում, մի խոսքով ձեռքերն էլ են խնամքի կարիքը զգում, ես էլ դե արդեն յոգներս մաքրել եմ ու անկեղծ ասած որոշել եմ, որ այլևս որ քիմիական այդպես միջամտություն յոգներս չեմ անելու, որովհետև անընդհատ անում ես, անում ես, սկսում ես յոգներս սիրունը լավ է, բայց չես նկատում, որ տակից արդեն յոգները լրիվ վնասվում են, ահա որ վնասել են յոգներս, ինչքան ժամանակ է յուղ եմ քսում, յուղը դուք գիտեք, որ յուղն եմ քսում, խոսելուց հետո ցույց կտամ, եթե մարդիկ անմոռացել են, հիմա արագ ասեմ ու դուրս գամ։ Ուրեմն յոգնես վիճակը շատ վատ է, ինչպես նաև կողքի կուտիկ ունեի, մի խոսքով վերականգնողական փուլ եմ անցկացնում յոգնես, մշակում եմ, դե ձեռքերս էլ միշտ այդպես մասաժ եմ անում, բայց վարժություններ ասեմ, շատ արագ կարճ է, օրը մի վարժությունից, մի գործողությունից 10 անգամ անեք բավական է, հիմա փորձենք անել, ինչ ենք անում, բուտ մատերը այսպես մասն ենք բերում հասցնում, և 4 մատը բարձրացնում, իջեցնում ենք 10 անգամ, սավորանում ենք, շատ լավ է լինում, և դժվարություն կա, որովհետև բուտ մատը անդադ ձգված վիճակում է, պետք է այդպես լինի, կարծում եմ շատերի մոտ նույնիսկ կարող է ցավ լինի, բայց ոչինչ, կատարեք, ձեր լեզվով ասած, ժողովրդի աղերին շատ լավ է, մատերը լավ աշխատացրեք, ուրեմն 10 անգամ սա ենք անում, 10 անգամ այս 2 մատն ենք իջացնում, էլի բուդ մատով փակում ենք, որ իրենք չխանգարեն վերև ներքև, ու այս 2 մատն ենք իջեցնում, 10 անգամ էլ սա ենք անում, արդեն ես կրեմը կսեմ, որ սա կարելի կրեմով էլ ցույց տալ, կրեմ որ կսում եք, իհարկե կրեմի կսելու ժամանակ էլի մասաժներ արեք, հիմա այս մասը, այս հատվածը, այսա շատ կարևոր է, այստեղ նորից շատ ուժեղ չենք անում, որ կրեմով է ավելի հեշտ է գնում, 10 անգամ էլ այսպես այս հատվածն ենք անում, 2 ձեռքի իհարկե, այս արանքը ժողովուրդ ջան, այս շատ կարևոր է բուդ մատերի համար, ուրեմն այս բուդ մատերը 10 անգամ, ահա, արդեն որ ամեն օր անեք, նույնիսկ կրեմը կսելու ժամանակ էլ անեք, օրը մի անգամ էլ անեք շատ լավ է, պարտադի չէ մի քանի անգամ, բայց ձեր ձեռքերը դուք մերսեք ու շատ լավ կզգաք, այսպես ձեռքերը անպայման այս արանքները լավ տեղը տեղին տանում եք, և արդեն մատերն ենք տանում, այ մատերի այս մասը շատ կարևոր է, այս ֆալանգները լավ տեղը տեղին մասաժ ենք անում, և արդեն վարժությունը տեսեք, վարժության ձևը որ կա, այս մատը պետք է իջացնենք, հենց մենակ այս մատը առանց սրանց շարժելու, ահա, փորձում ենք նրանք չիջացնել, և արդեն այսպես, ահա, և հիմա փորձում ենք այս մատը իջացնել, էլի մի 10 անգամ որ անեք, ու այսպես տարածում եք ցուցամատն էլ, նույն ձևով փորձում ենք մենակ ցուցամատը իջեցնել, և ցուցամատը արդեն մերսում ենք, նույն գործողությունը աջ ձեռքի համար ենք անում, և անպայման մատերը երբ որ մերսում ենք, այս մասից դեպի դուրս ենք տանում, կարող ենք ձեռքերն էլ այսպես, այսպես սեղմեք, այսպես սեղմելով տարեք, տեսեք ինչքան հեշտ է, վայրկյամներ է տևում, չթվաթ է երկար է լինում, ահա, կրեմն էլ կսեցինք, հիմա այս մասն էլ դաստակի լավ հավեսով տարածենք, ահա, մի հատ էլ այսպիսի վարժություն անենք գործողություն, և լավ է, վերջ, ահա, տեսեք պետք է սենց սեղմեք, որ զգակ մինչև, վերջ լավ գնում է, ահա, այս արդեն ես ձևով ենք անում, հեշտ է չէ, ահա ժողովուրդ ջան, շատ ձեռքերը լավ տաքանում է, ցավերը անցնում են, հատկապես այս մասերի տեղը տեղին, ուրեմն մերսեցինք, ահա տեսակ ինչքան կաշտերես, դես հիմա պատրաստվեմ, տանից դուրս գամ, հլը միատ դուրս գամ, պատշկամ տեսնեմ մենակ սրանով կարող է, շոգ լինե, փոխվեմ, թե ինչ անեմ, մի խոսքով սիրելիներս կհանդիպենք, մնացեք ինձ հետ, միացավ որ ասեմ շատ շոգ էր արդեն, որոշեցի սահակնել, ես էլ լավ էր, մոռացել է այդ թղթերը վերցրել, դե իմ այսկականից դուրս եկա, գնացինք։
շատ կարճ գործ էր։ Սորագրեցի ամիս ամսատիվ տվեցի ու տվեցի իրանց կան արեցին, կվերցնեն։ Բայց ինձ հետո ասում ակո խորհրդատուն հանդիպում կնշանակի էլի, դա ինք կանի հետո։ Մի խսկով ես կարճ գործողության համար եկա հասած տեղ, եղանակը բացվում, արդեն արևա դուրս գալի, ճիշտ առավոտը, դե ամեն դեպքում պիջակակա, բայց անկեղծ ասած շուկ է, հիմա ես ձեզ հետ խոսեմ, վերջացնեմ ու հանեմ պիջակս։ Հիմա ես ձեզ ցույց կտամ այս շենքը, որը մենք անվանում ենք պրեֆեկտուրա և բոլոր օտարերկրացիների, օտարազգիների երազանքն է գտնվել այստեղ և ստանալ Ֆրանսիայի ապրելու և աշխատանքի իրավունք, որը կոչվում է Տիտխը դը Սեժուխ և այն ստանում են այստեղ, սա երազանքն է շատերի լինել այստեղ։ Առաջ անցնելով ձեզ ցույց տամ այս հիանալի պալատը, որը նախկինում կոչվել է Ռիուրի պալատ, կառուցվել է 1453 թվականին Բուրգոնիայի դուքս Ֆիլիպ դը Բոնի առաջարկությամբ, այսպես ասած, երբ նա ժամանել է Լիլ, որը հարմար տեղ չի եղել, և այսպես նրա առաջարկությամբ կառուցվել է այս հիասքանչ շենքը, որը հիմա կոչվում է տուրիզմի շենքն է, տուրիզմի օֆիսներն են այստեղ, իսկ այս հրապարակը, որը վերանորոգվում է, կոչվում է Ռիուրի հրապարակ, սիրելիներս, տեսակ ռեգբի մայկան էլ վերևում կախված էր։ Առաջ անցնեմ, եկա արդեն տուն, պետք է որևէ բան պատրաստեմ, որևէ ճաշատեսակ, այդ ժամանակ մտքովս անցավ, որ ինչու չէ, արագ նաև կպատրաստվի ձուկը, որը նախորոք ես սառցախցիկից հանել էի, պետք է այն սառցախցիկից հանված լինի, սիրելիներ, սառած ժամանակ ձուկը չեն գեփում, իհարկե մաղադանոսի փոխարեն ես այս անգամ ավելացրել եմ նեխուր, լոլիկ, դափնետերև, սև պղպեղ և ուրց, կարող եք մի փոքր կարականել, ահա, արդեն պատրաստ է շուտով կեփվի, իսկ մինչ եփվելը, ես որոշեցի պատրաստել բրնձով շիլա, էլի ջուրը եռացրեցի, բազմատի տեսակի բրինձ ունեմ, այն համեղ է ստացվում, հատկապես շիլաները նրանով եմ եփում, երբ արդեն իհարկե սկսում է եռալ, էլի մի փոքր աղեմ ավելացնում և ձեզ մի գաղտնիք ասեմ, կարելի է լցնել քացաղ, որը շատ սպիտակ գույն է հաղորդում բրնձին, ահա տեսեք ինչքան սպիտակ է, իսկ վիտամինային պաշարը լրացնելու համար այսօր պատրաստում եմ սմուզի նեխուրով և թարմ բազուկով, իհարկե բազմից ասել եմ, որ թարմ բազուկ օգտագործելիս այն պետք է դնենք սառնարան, մի քանի ժամ թող մնա, հիմա ձեզ ցույց եմ տալի մի ապլիկացիոն, որը կոչվում է Յուկա, որով կարելի է որոշել սննդամթերքի որակը, թե որքանով է նա առողջարար մեր օրգանիզմի համար, կարող եք հատկապես Ֆրանսիայի բնակիչներ, որքան գիտեմ սա Ֆրանսիայում է գործում, միգուցե Եվրոպայում էլ, չգիտեմ, ես Ֆրանսիայի համար եմ ասում, ահա, այդ հաշվեկոդի վրա խփում եք և բոլոր տվյալները կարող եք կարդալ, տեսնում եք ես բազմատին ինչքան լավ է, առողջարար է, որևէ կարմիր նշան չուներ, թե կալորիաներն էին ապահովված, թե ամեն ինչը, իսկ հիմա ստուգենք այս եգիպտացոյինի պահածոն, որը նույնպես շատ լավ է համարվում, պատկերացնում եք, նշվում է ընտեղ, հիանալի է, լավ է, ինչն է վատ, հիմա ստուգենք այս հյութերից խնձորի հյութը, ես ուղակի ձևը ձեզ ցույց եմ տալիս, կարող եք քաշել այս ամենը դուք ստուգել խանութում, և արդեն տեսնեք, հարմար է, թե հարմար չէ, ահա, երկու կարմիր ուներ, որը ասում է, որ շատ բարձր կալորիա ունի և մի փոքր քաղցր է, կարծեմ ես քաղցրներ, և վերջին ստուգենք նաև այս կաթը, շատ բան կարող ենք ստուգել, բայց կաթն էլ ստուգենք միասին և առաջ անցնեմ սիրելիներ, կաթն էլ ստուգեցինք, այսպես շատ հեշտ է սկանենք անում այդ համարի վրա, և արդեն ինքը ցույց է տալիս ամենը, կաթն էլ էր շատ ընտիր։ Ողջույն, ողջույն սիրելի հետևորդներ, այսօր էլի օր է փոխվել սիրելիներ, չորեքշաբթի է, և ես գնում եմ ընկերոջս հետ հանդիպման, մենք որոշել ենք այսօր գնալ խանութներ, խանութներով այսպես կպտտվենք, փնտրում ենք իր աղջկա համար աշնանային վերնազգեստ, մի քիչ այսպես բարակ, բայց տաք, իհարկե հիմա խանութներում զեղչեր չկան, շատ թանկ են, այդ իսկ պատճառով պետք է գնանք այնպիսի խանութներ, որտեղ մատչելի են վաճառում,
Կան այնպիսի խանութեր, որտեղ զեղ չէր չկան, բայց էլի գները մաչելի է։ Մի խոսքով չգիտեն կոնկրետ ուր, ես եմ ուղեկցելու անկեղծ ասած, որոշ խանութներ ես իրեն ցույց եմ տալու, ինքը այդքան էլ տեղեկացված չէ փաստորեն, նոր է եկել մեր քաղաքը, այդ իսկ պատճառով մի քանի ժամ երևի կտևի, մինչև որևէ բան գտնենք, դա էլ հարց է, կգտնենք թե չեն գտնի։ Իսկ մինչ այդ ճաշի ժամը երևի թե կմտնենք նաև մի տեղ ինչ-որ մի բան գուտենք, չգիտեմ, տանից հենց հիմա շտապ դուրս եմ գալիս, միացա ձեզ, ասեմ, որ ես լավ եմ, շարունակվում է իմ վլոգը, և արդեն այսօր խանութների օր է, ինչ հարմար բան լինի, կնկարեմ, և դուք կտեղեկանաք, ամեն դեպքում օրը հաճելի է, շատ տաք է, դեռ արևոտ պայծառ օրեր են մեզ մոտ, շոգ է, և դե պահել էի բոլոր շորերս, հիմա արդեն հանել եմ ու չգիտեմ թե արդեն ինչ ակնեմ, որ դեպ ահավոր շոք է։ Դե լավ սիրելիներս, ես արդեն տանից դուրս եկա, մնացեք ինձ հետ։ Իդեպ ցույց եմ տալիս իմ ժակետը, ժակետ եմ հագել, դե օրը կբացվի կհանեմ, որ անցած անգամ ասեցի առանց կոճակների, առանց գոտու ես ժակետ ունեմ, այս ժակետի մասին էր խոսքը, դե լավ գնացի ժողովուրդ ջան։ Որոշեցին նախորոգ մտնել ճաշել, որից հետո արդեն գնալ խանութներ, պատվիրել ենք այս ճաշատեսակները, որն իդեպ անչափ համեղ էր, խոսքերն ավելորդ է, որ բացատրեմ, ուտելուց հետո էլ սուրճը խմեցինք և այնուհետև դուրս եկանք դեպի խանութներ, շատ մատչելի էր այդ ամեն, առաջին խանութը, որ մտանք, դա Արման Թիեղի խանութն է, բայց այս անգամ հատուկ խանութները այսպես մուտքը չնկարեցի, քանի որ դուք արդեն երկար ժամանակ ինձ հետևում եք և ես բոլոր խանութները միասին մտել ենք, եթե այսպես տարբերանշանը երևա ավելի լավ։ Սա Արման Թիեղի խանութն է, որտեղ բազմատեսակ վերնահագուստներ կային, այս մեկն էր համեմատաբար բաց գույն ու մի քիչ գեղեցիկ, բայց այդքան էլ այսպես շատ եսին գրավիչ չէր, թողեցինք մնա հետո, որից հետո մտանք Խոմո խանութը, հիշում եք եմ պատի կախած վերնահագուստը ես փորձել էի, այստեղ էլ որոշ բաներ նայեցինք, ճիշտ ասած այս սվիտրը շատ դուր եկավ, բոլոր ջինսերի հետ լավ կգար, բայց դա էլ թողեցինք մի կողմ, գնացինք Կարոլ խանութը, որտեղ էլի շատ սիրուն բաներ կային, բայց իհարկե շատ ավելի թանկ էին, հայց վերարկուն 280 եվրո է դարձը, իհարկե զեղչեր կային որոշ խանութներում, այսպես նայեցինք էլի տարբեր բաներ, բանից պարզվում է, որ ոչ միայն աղջկա համար պիտի որևէ գնում անենք, այլ եթե ինչ-որ հարմար բան գտնենք, նաև իր համար։ Այս ժիլետն է շատ լավ գործվածքով, պինտ էսպես, սա էլ էսպես աշկի տակ ունեցանք ու էլի շարունակեցինք խանութները, ուտլետ խանութ կա, Ռյուդը Բեթյունի վրա է գտնվում, այդտեղ ասել եմ բազմիցս, ֆիրմային ապրանքաները դնում են մի քիչ զերծված, որ չի վաճառվում կամ մոդան անցնում է, սա նմանատիպ խանութ է, մեր քաղաքում, քաղաքի հատկապես կենտրոնում մի քանիսն են այսպես, ինձ ավելի շատ դե գիտեք հրապուրում են պարս ձևի այսպես սվիտերները, կապույտ գույնը ոնց որ դուրս եկավ, բայց փոքր էր,
Դրանից հետո մտան Քրիստին լո խանութը, որտեղ էլի զեղչեր էին արված, շատ հետաքրքիր շորիկներ կային, ամեն ինչ լավ էր, այստեղ ես բազմիցս գնումներ եմ արել, մենք էլի եղել ենք, այս ամռանը հատկապես զեղչերի ժամանակ, այստեղ շատ-շատ բաներ գնեցի, և այդ կնոջն էլ դուր եկավ այս խանութը, շատ հետաքրքիր գեղեցիկ մոդելներ կային։ Տեսեք ինչ հետաքրքիր վերարկուի է, ինձ թվացել է մինչ այս պահը, թե միգուցե այդպես է, ֆրանսիացիներին, որ տեսել եմ նման հագնված, մտածել եմ տակից բարակ կուրտկաներ են հագնում, բայց իրականում տեսել եմ, որ բարակ կուրտկա են հագնում, որի վրայից վերարկում, բայց սա ավելի հարմար տարբերակ էր, էլի Քրիստին լողում էր, գինն էլ արդեն տեսակ, մի խոսքով ընտրություն շատ-շատ կար, իհարկե ճաշակին ընկեր չկա, բոլորը լավ գիտեք, լինում են բաներ, որ մեկին դուր է գալիս, մյուսին դուր չէ գալիս։ Որից հետո առաջ շարժվեցին, գնացինք արդեն Փխենտան խանութը, որտեղ էլի զեղչեր էր, սպորտային կոշիկ վերցրեց, ինքը ես այս սրա վրա կասկածեցի, ճիշտ ասած, երևի թե գնամ մի հատ նորից փորձեմ, կաշվից էր, անձրևի ժամանակ կարելի է հագնել, բայց չփորձեցի, զղջացի, այս բարձրությունները ինձ դուր եկավ։ Ինչև է, այստեղ մի լավ տեսականի կար, լավ զեղջված գներով, տարբեր ապրանքանիշերից, լավ ապրանքանիշերից, այստեղ էլ մի լավ նայեցինք, բայց ընդամենը այդ սպորտային կոշիկը գնեցինք, էլ երկար բարակ այս ֆիրմայի, Hilfiger-ից, ահա, այստեղ էլ նայեք, տեսեք, 150 եվրո է, 40% ժանացված է, Calvin Klein է, մի խոսքով սիրելիներս տեսեք, թե ինչ զեղջեր են, նոյեմբերին է պետք է լինի սև ուրբաթը, սա ուղղակի օր են հայտարարում զեղջերի, լինում է բոլոր խանութներում 2-3 օր այսպես զեղջված ապրանքներ են վաճառում, ձմռան մոդան է, աշնան մոդան է, ոնց կուզեք հասկացեք, այս նոր ապրանքներն են ստացել Փխենտանում, սա Փխենտանն է, որը շատ լավ խանութ է, արդեն մեր քաղաքի և ընդհանրապես Ֆրանսիայի բնակիչները լավ գիտեն այս խանութի պատմությունը, տեսեք ինչ հետաքրքիր, մեջը բուրդ, այսինքն ձմեռն էլ կարելի է հագնել, հայեզև, դե արդեն գնումը արեցինք, վճարեցինք, դուրս են գալիս այս հետաքրքիր գեղեցիկ հատվածով, որն անտարբեր չմնացի, նկարեցի, որպեսի դուք էլ ինձ հետ հիանաք սիրելիներս, էլի առաջ անցա և դա մարտխանութը մտանք, որտեղից էլ այս վիտրը վերցրեց, շատ հետաքրքիր էր, շատ տոնական էր ու լավն էր, բայց մինչ այդ ֆանտաստիկ էլ ենք մտել, էլի զեղչված ապրանքանիշեր և գնումներ արել էլի։ Էլի շատ տաք էր, շոք է, օրը շատ լավ անցավ, ես էլ գնում արեցի, իհարկե ինչի համար, որ դուրս էինք եկել այդ գնումները չարեցինք, բանից պարզվել ոչ միայն նվերներ էր, անհրաժեշտ էր իր համար էլ բաներ պիտի գներ, գնեց, էր Փխենտանից օգտվենք, կարող են շտապել դեպի Փխենտան, ամեն ինչը զեղջերով էր, մինչև նույնիսկ 50% զեղջեր կային, վերցրածը հիմա տուն կգնամ ցույց կտամ ձեզ, և չտեսություն ձեզ կմաղթեմ, լավ եղեք, աղմի կողին ենք անգլիշ, շոշվեմ է ձեր, լավ եղեք ժողոր ջան, ակտիվ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում, բոլորիդ գրկում եմ և բաչիկներ եմ անում, հաճելի եղանակ է, հավեսով, դե լավ, առայժմ։ Երեկո անել այս խաչապուրիները պատրաստեցի, 3 տեսակ պանիր օգտագործեցի, արտակարգ համեղ խաչապուրիներ են ստացվել, խրտխրտխան, տեսեք ինչքան լավ է բարձացել, շատ լավ խմոր էր, ես կարող եմ խմորի բաղադրատոմսը թողնել տեսահոլովակի տակ, պատրաստեք և համոզվեք, որ շատ համեղ խմոր է, սա էլ արդեն այսօրվա իմ գնումն է, այս ֆիրմային ֆանտաստիկից վերցրեցինք, պարս սովորական ուրեմն սվիտրը ջինսերի հետ հագնելու կամ կուրտկաների տակը, բարակ է ու հարմար է այդպես, սրա կարմիրը ես ունեի, հիմա էլ կապույտը վերցրեցի, դե ինչ սիրելիներս, այս քանով ավարտում եմ իմ վլոգը, լավ եղեք, առողջ եղեք, մնացեք ինձ հետ։